Պարոն Գրիգորյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հետ հեռավար զրույցի։ Հայաստանը գնում է արտարտ խորհրդարանական ընտրությունների, քարոզարշավը արդեն մեկնարկել է։ Վստահ եմ հետևում եք թեկուս հերվից, հետևում եք Հայաստանում այսպես զարգացումներին, քարոզարշավին, ինչ տպավորություններ ունեք, իհարկե առաջին հերթին ականջ են ծակում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, մասնավորապես այն սպառնալիքները, որ նա հնչեցնում է, որ ընտրություններից հետո սպասում են ամենադաժան վենդետաները, այն բառամթերքը, որ նա օգտագործում է քարոզարշավի ընթացքում, մինչև անգամ փողոցային հայհոյանք։ Ես կխնդրեմ, դուք ներկայացնեք ձեր դիտարկումները, ինչ փուլում է գտնվում այսօր Հայաստանը և ինչպես եք վերաբերվում այս հայտարարություններին։ Բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ, Մարիամ ջան, շնորհակալ եմ ևս մեկ անգամ այս թեր կարևորագույն պահերին իմ կարծիքը հարցնելու առիթով և պատրաստ եմ անկեղծ, շատ անկեղծ զրույց ունենալ մեր հայրենակիցների հետ։ Իմ վերջին ելույթներից մեկում ես ասացի, որ բարձր մտավորականությանը, ինտելեկտուալ զանգվածին մենք ասելու, բացատրելու ոչինչ չունենք և ավելի շատ մեր խոսքը պետք է ուղենք այն մոլորյալներին, որոնց թվում հայրենասերները շատ մեծ են, հետ ստիվ են կազմում իսկապես, սակայն այնպես են երեք տարի նվիրվել Նիկոլ Փաշինյանի զառանցանքներին, որ նրանց համար դժվար է պատկերացնել այսպես գոցված վարչապետի անսահման դատարկ լինելը և իսկապես խնդիրներ ունեն հասկանալու, թե ինչ ենք մենք իրենց ասում։ Դուք շատ տեղին նկատեցիք, որ ճիշտ թե շատ դիրտ իրեն և դիմացինին հարգող անձնավորությունը, ինչպես կարող է նման բառամթերքով խոսել։ Նախ դարձել է արդեն սովորական բան այով խոսելը, այսինքն ոչ գրական լեզվով խոսելը, կարևորագույն ելույթների ժամանակ։ Չէ՞ որ մարդու խոսքը օգտագործած բառամթերքը առաջի արտահայտությունն է նրա ինտելեկտուալ մակարդակի մասին, նշում, հաստատում, արժևորում։ Եվ եթե փողոցից ընտրված մի անձ իր բառապաշարով ապացուցում է, որ ինքը այո փողոցին վայել մեկ ունենա, չի կարող երկիր ղեկավարել, չի կարող ազգի առաջնորդ լինել։ Սա մեկ։ Երկրորդը, ոչ մեկին ինքը չի զարմացնում հերթական սպով, հերթական կերտիքով, ոչ մեկին չի զարմացնում բազմահազար ֆեյքեր ժողովրդի հաշվին ֆինանսավորելով, պահելով։ Սա արդեն դարձել է նորմալ։ Միայն ուզում ենք հասկանալ, իսկապես ինքը ուզում է հունիսի 20-ից հետո շարունակել լինել նման կարգի երկրի ղեկավար, շանս չունի, շանս չունի, ինքը դա շատ լավ է հասկանում և այստեղ է մեր ողբերգությունն է, որովհետև մենք սպասում ենք ցավոք ամեն ինչ նման անձնավորությունից։ Ամեսներ առաջ արդեն ես ասել եմ, կար երեք տարբերակ, որով կարող էր իսկապես մեր երկիրը լյովին առաջնորդող, լյովին զարգացման տանող ուժը, ասենք Հայաստան դաշինքը, նա կարող էր չկայանալ, ընտրությունների արդյունքում չհասնել իշխանության, երեք հնարավոր Փաշինյանական խաղերի շնորհիվ։ Առաջինը, որ կարող էր նա ընտրությունները վերջի պահին հայտարարել հետաձգված, փառք Աստծո, որ դաշինքի ղեկավարը, երկրորդ նախագահը ճիշտ դուրս եկավ, ասեց կվախենա և դրան չի գնա, որտեղ ամբողջ աշխարհը հետևում է, ճիշտ դուրս եկավ Քչերյանը։ Երկրորդը, որ կարող է կեղծել ընտրությունները իմ վարքը, նախագահը երկրորդ ասեց, որ մենք այնպիսի հսկողություն կսահմանենք, որ չի կարող կեղծել։ Երրորդ տարբերակը ես ասեցի, քանի անգամ իմ ելույթներում նշեցի, իսկ եթե տեսնի, որ չի կարողանում կեղծել և ընտրությունները կայացան, հաջորդ օրը ժողովրդի քանի փողոց,
Հավելով, որ նախկինները կերտեցին ընտրությունները, չնայած ցանկացած քիչ թե շատ մտածող անձնավորություն գիտի, որ նախկինները ոչ կարող են կերտել դերնե անել։ Այս երկրից ես վախենում եմ։ Եվ ուզում եմ դիմել սիրելի ժողովրդին ու խնդրել համոզել, հանկարծ չընկնեք այդ կիսագրագետ մահը աչքի առաջ առած շիզոֆրենիկ անձնավորության խելքին։ Հաշվի առեք, որ իր համար այս ընտրությունների վատ ավարտը նշանակում է ավարտել ընդհանրապես կյանքը, այսինքն դրված է մահվում և ապրելու այս իսկապես ծանր ընտրությունը, այս պարոնի առաջ, և նա ամեն ինչ կանի, որպեսի մահից խուսափի։ Մահ հասելով ես հասկանում եմ արդարադատության ձեռք ընկնելը, ինքը իր կինը և այլն։ Կարգասար, ես խնդրում եմ, դիմում եմ բոլոր հայրենասեր մարդկանց, բոլորը նրանք, ովքեր գնալ են ընտրության, հաշվի առնեն այս իմ ասածը, որ ընտրությունից հետո հնարավոր է նման ոչ դուրս եկեք փողոց, իսկ դա հղի է քաղաքացիական պատերազմով։ Սա մեկ, որ կուզեի հստակ հասկացնել ժողովրդի բոլոր զանգվածներին։ Երկրորդ, պետք է անպատճառ մասնակցել ընտրությունների։ Պետք է բոլորը, ովքեր իրենց համարում են ազգի համար, գոնե մի փոքր պատասխանատվություն ունեցող հայ, պիտի հասկանա, որ Փաշինյանը փորձելու է օգտվել ձեր ձայներից և բոլոր այն ձայները, որոնք չեն մասնակցել ընտրություններին, նա գրանցելու է իրեն։ Սա մեկ, և երկրորդ, որքան շատ մարդ ապտի ընտրություններին, այնքան ընտրությունների արդյունքը կլինի իրական պատկերի մոտ։ Այսինքն, եթե մասնակցեն, ասենք թե 300,000 մարդ, որից 200,000-ը կլինեն նիկոլական հիվանդությամբ տառապող վիրուսներ, ապա կհաղթի նիկոլավիրուսը։ Եթե կմասնակցի 1,000,000, ապա այդ 1,000,000 մեջ այդ 200,000 վիրուսը ոչ մի գործ չի արի։ Եթե կմասնակցի 1.5-2,000,000, 100%-ով կհաղթի ճշմարտությունը, կհաղթի մեր երկրի ապագան իսկապես կառուցելու պատրաստ և այդ հնարավորությունը ունեցող ուժը։ Այնպես որ դիմում եմ, խնդրում եմ բոլորին հասկանալ կետ առաջին, որ տարբեր տիպի արկածախնդրություններ են լինելու այս հիմնորվա մեջ, խնդրում եմ չորը թացից տարբերեք, և երկրորդ, ձեր մասնակցությամբ ընտրություններին ձեր տված ձայնով, դուք կանխեք Նիկոլի և նրա թափոնի հնարավոր հաղթանակը, ընդ որում հաշվի առեք, որ իրականում նրանք 10% չեն կազմում, սակայն կարող են 30% ձայն հավաքել կեղծիքներով, խաբեբայություններով, ևս մի անգամ ուղեղները լվանալով, այն ինչ որ ամբողջ թափով անում է այսօր այսպես կոչված վարչապետը։ Ես չափազանց լարված հետևում եմ երեք նախագահների քայլերին, շատ ուրախ եմ, որ Ռոբերտ Քոչարյանը իրեն պահում է իսկապես տրամարդու պես արժանապատիվ և իր խարիզմայով հսկայական լսարաններ է գրավում։ Շատ ցավում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն հատուկ ամենաստոր ինտրիգներով սկսեց խառնել ամեն ինչը։ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթներին եթե հետևեք, վերջի ասկեր մի քանի շաբաթվա մեջ, ապա սովորական մարդու համար դժվար է հասկանալ, թե այս նշանավոր ինտրիգանը ինչ է ասում վերջի վերջով։ Երեք նախագահներով եկեք միավորվենք և Նիկոլին պատժենք,
Սուտ երկեղցիկ, դու Նիկոլին փրկելու մասին ես մտածում։ Մեկ, սուտ երկեղցիկ երկրորդ, եթե քանոնը Քոչարյանի անվան կողքը հանդած հարցրեց, ես նույնպես Քոչարյանին ձայն չեմ տա, ուր մնաց են հսկայական զանգվածները, այսինքն շատ լավ գիտես, դու ինչ ես անում։ Երկրորդ, երրորդ, դու լավ գիտես, որ Քոչարյանը քո հետ չի քայլի փողոցով նույնիսկ, դու ինչ ես առաջարկում։ Այո, դու կարող ես հաշվարկել Սերժ Սարգսյանի վրա, որը 10 տարուց վեր քեզ ֆինանսավորում է, օգնում է, եւ համայա երկրխանի վիշապ է դարձել։ Այո, դու կարող ես հաշվարկել, որ մտար պարլամենտ թե չէ, Նիկոլի թափոնի հետ կոալիցիա կկազմես, եւ դրա մասին հայտարարեց նա։ Այսինքն այնպիսի իրարամերժ հայտարարություններ է անում, որը հաշվարկած է միայն տգետ զանգվածի վրա, որ գլուխ չեն անի։ Սակայն պարլական վերլուծությունը լրիվ ջլիր է սեբերում երրորդ ներողություն։ Առաջին նախագահի իրական դեմքը, ցանկությունները և նրա կապը Սերժ Սարգսյանի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ։ Ցավոք անազնիվ խաղ է վարում նաև Սերժ Սարգսյանը։ Ձայնագրություն հրապարակեց Սերժ Սարգսյանը, ինչ մենք 24 ժամ էր տվել Նիկոլ Փաշինյանին, եթե նա փաստեր չհրապարակի Սերժ Սարգսյանի և իր ընտանիքի հասցեին հնչեցված հայտարարությունների մասով, ինքը փաստեր է հրապարակելու և հրապարակեց ձայնագրություն։ Խնդրեմ այդ ձայնագրությանն անդրադառնալ։ Եկեք դրան անդրադառնանք։ Սերժ Սարգսյանը այնպիսի մի ապագորգոր հայտարարություն արեց, որ եթե 24 ժամվա մեջ չապացուցի Նիկոլ Փաշինյանը, ընդ որում անկեղծ լինենք, 24 ժամվա մեջ այն մեղադրանքները, ինչ որ Նիկոլը ներկայացրել էր, ապացուցել նաև դժվար էր, այսինքն Սերժիկը լավ էլ գիտեր ինչ է 24 ժամ տվեց, ես էլ չեմ կարող 24 ժամվա մեջ ապացուցել այն, ինչ իրականում Սերժիկը իսկապես արել է։ Դե արի ապացուցել, որ նա կազինոներում խաղացել է, իհարկե խաղացել է, ով չգիտի, բայց դե արի ապացուցի, այսինքն այս էժան խաղերի պատասխանը ժամանակը կտա դեռևս, սակայն անդրադառնանք նրա այն հայտարարությանը, որ եթե 24 ժամ մեջ չներկայացրեց ապացուցել, ապա ինքը կյանքում առաջին անգամ կգնա ըստ իր ներկայացրածի անվայելուչ քայլի և կներկայացնի փաստեր Նիկոլ Փաշինյանի ընտանիքի մասին։ Եվ իսկապես 24 ժամը լրանում է և Սերժ Սարգսյանը ներկայացնում է փաստեր, բայց ոչ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի մասին։ Սա մի խեղդակակություն։ Սերժիկ, դու ասում էիր, ծաղրում ես, ում ես ծաղրում քեզ, և երկրորդ, ներկայացնում է այսպես կոչված փաստեր, որտեղ հստակ լավ կատարված ձայնագրություն է, կարծես 2018 թվականի մայիսի 14-ից հետո կայացած ձայնագրություն, որի քննվել եւ խիստ կասկածել ձայնագրության թարմությունը, որակը եւ այլն, ինձ հուշում է, որ սա վերջերս արած Նիկոլի հետ պայմանավորված ձայնագրությունը, և Նիկոլը երևի այդպիսի բան չի ասել, իսկ եթե Նիկոլը այդպիսի բան ասել է, ապա բացարձակ կեղծիք է, որտեղ ես չեմ հավատում, որ 2018 թվականի մայիսի 14-ին Պուտինը այս նոր ընտրած ոչնչությանը կարող էր նման հարցում դիմել։ Մեկ, երկրորդ, ես չեմ հավատում, որ Պուտինը Լուկաշենկոն Նիկոլին ասել, դու մեր ժողովրդականություն վայելու ղեկավար ես, որտեղ ընդհանրապես ղեկավար չէ, փողոցի թափոն էր այդ պահին, այդ ժամանակահատվածով, և նրա հետ ամենաշատը կարող էին իրավիճակից ելնելով սեղան նստել։ Եվ երրորդ, այդ բարբաջանքը, որ Նիկոլը ոչ թե շիզոֆրենիկ է, այլ շիզոֆրենիկ է խաղում, Սերժ, դու քո ասածին հավատում ես, չէ՞ որ Նիկոլը բացարձակ հոգեկան հիվանդ է, այ քո հարցին ոչ մեկը նման բան չի ասի, հսկայական հայուակներ ես ուղղել եմ քեզ մինչև այսպես կոչված իշխանապողությունը, այսպես կոչված եմ ասում, որտեղ իշխանապողությունը ես չեմ տեսնում, ոչ թե հեղափոխություն, ես քեզ մեղադրել եմ բոլոր հնարավոր հարցերում, Սերժ, բայց երբեք ես չեմ ասի, որ դու հոգեկան հիվանդ ես, հավասարակշիռ, հրաշալի ինտրիգների տիրապետող անձնավորություն ես, ուզում ես լավ բան ասեմ, որ հանկարծ չկարծես
ես ուրացած եմ, դու հիանալի պաշտպանության նախարար ես։ Շարունակեմ լավան ասել եմ, քո պաշտպանության նախարար եղած ժամանակ Հայաստանը չտեսնված եմ եղել, որ ես էլ մասնակից եմ եղել դրան, ու ես էլ ունեմ ապացույցներ, շարունակի գնով օրական ձենքեր սովակեից բերեցին Հայաստան, ոչ նորի Սև Սարգսյան, Յուրի Խաչատրովի շնորհիվ, Սև Սարգսյան, Յուրի Խաչատրովի փայլուն աշխատանքի շնորհիվ, արտակարգ գործարք կատարեցի։ Իսկապես, այն զենքերը, որը Սլովակիա պետք է ոչնչացնել, որովհետև ՆԱՏՕ է գտել և դրա դիմաց փող է ստացել, այդ զենքերը մենք առանք այնպիսի գնով, որ խաղալ զենք չես արդիքապետից։ Եվ 10-25 փայլուն ինքնաթիռներ, գործանիշ ռմբակոծիչներ։ Այսինքն, բայց տեսեք, Նիկոլ Փաշինյանը մեղադրում է նույն նախկիններին բանակը թալանելու, զինվորի սնունդը թալանելու, մինչև անգամ իրեն թույլ տվեց ասել, որ այսպես զինվորներին դիմաց կոնֆետ էին շպրտում, միմյանց ճանկրտելով զինվորները այդպես իրարից փոկում էին։ Սիրելի Մարիամ, ես ձեզ ասեմ, որ կեղծիքի ու չափազանցության Նիկոլյան ծավալներին մենք ծանոթ ենք, սակայն Նիկոլը մոռանում է, որ բանակից ծնունդ է, որ ինքը այսպես ծաղրելով ներկացրեց, ապահովել է այն փող նախարարը, որը այսօր իր թիմում ընդգրկված է։ Նիկոլը դա կամ մոռանում է, կամ հիանալի մնալով կեղծում է ու չի ասում։ Բայց չէ, որ սնունդը ապահովող փող նախարարը, որը այդ ամեն ինչի մեջ մեղադրվել է և դուրս է շպրտվել նախարարությունից, այսօր ինչքան հասկացա, քայլողների 14 հորիզոնականում է տեղավորված։ Իսկ այն, որ իսկապես մեր պաշտպանության նախարարությունում միշտ էլ կաշտավարկերությունը եղել է, դա ես եմ ցավով նշում, այո, սակայն մի մեծ տարբերությամբ եղել է կաշավակերություն, սակայն ապահովել է նաև զենքի մատակարարման հսկական ծավալներ և որակյալ զենքի։ Ոչ մեկը չի գնացել իր խղճին դեմ և չեն յուրացրել այնքան գումարներ, որ պակասի զենքը գնելու։ Սարսափելի բան է կոռուպցիան։ Այո, պաշտպանության նախարարությունը միշտ էլ այն եղել է ցավոք, և այն պետք է արմատախել անել, եթե հնարավոր է։ Սակայն Տոնոյան դարտի ժամանակ մի կարգ ավելի բարձրացավ ծավալը գողության և Նիկոլի մասնակցությամբ։ Նիկո, քիչ մնաց քեզ, որ այս բոլոր հարցերի պատասխանները դու դատարանում տաս, և այդ պատասխանները լսելուց հետո այն ծանր դատավաճեղը, որ հայացվելու է, դրան ականապես լինես։ Կարճ ասած, չի կարելի այն աստիճանի բերել երկիրը վաճառելու այս ցավալի բացացակ այլանդակ փորձը բերել այնպիսի վիճակի, որ երիների հարցով ելույթ ունենալ ու հակամարտկային մտկերակա հայտել, ուղղակի հակամարտկային, ոնց կարելի է ընկալել Նիկոլին որպես նորմալ մարդ, երբ որ ասում ոչինչ, մի երկու ամիս է թող մեր երիները այնտեղ պայքարեն համար մեր անկախությանը։ Նաևն է շել ասած, որ իմ որդուն պատրաստ է, պաշտոնապես հայտարարում են ուղարկել Բաքու մեր տղաների դիմաց գերու կամ ցանկացած այլ կարգավիճակով։ Այս հայտարարությանն ինչպես եք վերաբերվում։ Սերժիկի հետ պայմանրված մի այլանդակություն էր, որը ես կարծում եմ նույնիսկ զոմբի մասան կամ այն, որ դուք աժեխ եք անվանում, նույնիսկ աժեխը չի կարող թույլ տալ, որովհետև իսկապես մենք գտնվում ենք միջնադարում, հա, հայ պարսկական 5-րդ դարի պատերազմն է, իմ որդուս տալիս են 200 հոգի դրադիմաց մարդուն, դրա պատասխանը Ալիևը տվեց, ասեց, ես ընդունում եմ կողորդուն, դիմացը տալիս եմ երկու կախ ոչխար, նաև կնոջ հետ կվերցնենք, խնդրեմ, եկ ավանակ ենք տալի կնոջից դիմաց, նու դրանից ավելի ծախր, կարելի էր լսել այսպես խոցված վարչապետի հասցեին,
Եվ այս մարդը իրեն համարում է նորմալ մարդ, դե թող պատասխանի ամենին, ստացավ պատասխանը. Եվ այդ ինչ ոգևորության Սերժ Սարգսյանի ասացին արձագանքեց, պատրաստում տղայիս տալու, արդյոք չէիք պայմանավորվել դուք ձեր այս բազարը Սերժի հետ. Բայց պետք է նաև Ալիևի հետ պայմանավորվեք, չէ՞, որ այս ծաղրին չարժը նայիր, այ ողբեր գակ, բայց ողբեր գակը ամբողջ ողբերգությունը մեր ազգի համար է պատրաստել. Մենք ինչքան կարող ենք գլխի կուրկ քայլել, մենք հպարտ, անձիկ, հայրենասեր եւ մեծ երախտիկներ ունեցող մեր երկրի նկատմամբ, այսօր գլխի կուրկ ենք քայլում ենք ամենուր. Եվ հեռախոսային խոսակցությունները, երբ որ ունենում ենք մեր արտասահմանցի բարձրաստիճան ընկերների հետ, իրենց ցավակցություններն ենք լսում ամենուր. Վայ, վայ, ես ինչ օրն եմ տակ, Հայաստանը, հայերը երբեք այսպես նվաստացած չէին եղել։ Ինչքան պիտի դիմանանք մենք այս անպարտություններին։ Ոչ, մենք ապացուցը չենք, եւ Հունիսի 25 ճիշտ ընտրություն կատարելուց հետո ամբողջ աշխարհը կտեսնի մենք ինչ ազգ ենք։ Իմ ծրագիրը բազմիցս ներկայացրել է, իմ նմանները ասնյակներ են, մենք ունենք ներդրումային հսկայական պոտենցիալ, մենք ունենք փայլուն, մի շարք ոլորտներ վերածնելու ունակություն. Քոչարյանի հաղթանակի դեպքում, այդ դաշինքի հաղթանակի դեպքում, հենց հաջորդ օրը մենք Հայաստանում ենք եւ կանենք այն ամենը, ինչը նախապատրաստել ենք. Եվ Հայաստանը կունենա այնպիսի թռիչ, որ բոլորի բերանը բաց կմնա։ Պարոն Գրիգորյան, թույլ տվեք մեկ մեջբերում անել, այսօր քարոզարշավը շարունակվում է, քաղաքացիական պայմանագիրը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Դիլիջանում է եւ Դիլիջանում բնակիչների հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ կեղծ էլիտաներին թույլ չեն տալու վերանդադրվել, ուղիղ մեջբերում անել, եթե պետք լինի կանենք հեղափոխություն, էլի հեղափոխություն, այնքան ինչեւ էլիտաները ոչևորից սկսած քաղաքականով վերջացրած խոնարհվեց սեփական ժողովրդի առաջ, դուք տեր չեք, ծառայեք, դուք այլևս Հայաստանում չեք լինելու տեր, դուք բոլորը պիտի խոնարհ ծառայեք ժողովրդին, ժողովուրդ նրանք տանել չեն կարողանում, որ դուք դուրս եք եկել ձեր տներից, նրանք ուզում են, որ դուք ապրեք, շնչեք, արտաշնչեք իրենց թույլտվությամբ, ոչ, չի լինելու տենց բան, հայտարարել է Փաշինյանը. Ես ասեմ, որ լիովին համամիտ եմ իր հայտարարությանը, բացարձակ, միայն թե տեղը պետք է ճիշտ դնել. Ճիշտ է ասում, քաղաքական էլիտաները իսկապես այսօր ակտիվ են, եւ այդ քաղաքական էլիտաները իր այդ փողոցային շնիկներն են, որոնց ինքը պաշտոններ է տվել. Շիշ բռնողներ, չգիտեմ ինչ ամենտեղի տերմինոլոգիա արդեն ժողովուրդը օգտագործում է։ Եվ շատ ճիշտ է ասում։ Շատ լրիվ ես նրան համամիտ եմ, մենք թույլ չենք տալու, սիրելի ժողովուրդ, որ այս թափոնը, որը տիրել է ձեզ, փորձի ձեզ համոզել, որ ինքը ձեր համար որևէ մի լավ բան է արել։ Այս թափոնը, որը ստիպում է ձեզ շնչել եւ արտաշնչել այնպես, ինչպես իրենք են ուզում, հայտարարություն է, գոնե մեջները քիչ թե շատ ունակ մարդիկ լինեին, այս բացարձակ զրոյական անունակ ոչնչի չտիրապետող թափոնը իսկապես ձեր կպին բռնած ուզում է քաշել։ Ճիշտ ես ասում, Նիկոլ, այո, ժողովուրդը ոտքի է կանգնելու եւ ոչնչացնելու է ձեզ։ Եվ եթե դու մտածում ես, որ Հունիսի 21-ին բախում ես առաջացնելու, ապա իմացիր, մենք դա թույլ չենք տալու, մենք ունենք ծրագիր, ես ներկայանում արդյունքի հայությանը։ Այ դու կտեսնես քո գլխին ինչ ընթանում է։ Դե հետո փորձիր, այ ինչ որ նոր ասեցիր, ելի հեղափոխություն, ելի հեղափոխություն, այ տրոցկու ոդկի հեղունք, դու տրոցկու ոդկի հեղունքը չես լինի, պերմանենտ հեղափոխության տրոցկու գաղափարն ես տանում առաջ, որին կացնով սպանեցին Մեքսիկայում, ծառայությունները գաղտնի։ Տղա, նույն բանը քեզ է սպասվում, ուր ուզում ես փախի, կացնի հարվածից չես պրծնելու, դե դու փորձիր հնելի հեղափոխության տակ քաղաքական պատերազմ ստեղծել։ Այս խոսքերս հիշիր, տես քո գլխին ինչ ա գալու, մենք լրիվ պատրաստվել ենք դրան։ Այնպես որ այ իր այնպես, քանի որ ինքը շիզոֆրենիկ է եւ հիմար խոսում է ակերտ, այսինքն այն ինչ որ մտքին է, լեզվի ցայրին է,
նա չունի ատամներ, որ կծի լեզուն ու պահի ինչ-որ բան իրա մեջ, եւ այնպիսի բաները շփորում շուկա, որը միանգամից բացում է նրա իրական դեմքը, էլիտաները, այո, այսօր կա շատ ավելի էլիտա, որը տանում է ժեխին իր հետևից, եւ մենք դա ոչնչացնենք, իսկ նախկին էլիտաների պատժել, այդ դա թող մեր վրա, մենք կանենք դա ըստ արժանավորի արդարադատության բացառիկ սահմանների իրավական դաշտում, ոչ թե քո նման, վերցում ես մարդում դա պես տալի, սպասում ես, որ այդ հոդվածները, որը մարդու վրա դրել ես, քեզ են կպնում, մարդի մեկը դու չես կազմակերպել 2008-ի, դու չես կազմակերպել Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին և Ալի Բարզուբաղյանի, իհարկե մարդի մեկը պետք է մինչև վերջ պարզվի և պատասխանատվության ենթարկվի, անկասկած, եւ դրան դու արժանանալու ես, չնայած այսօրվա հոգատարած հանցագործությունները այնքան շատ են, որ մարդի մեկը այդտեղ մի փոքրիկ տոկոս է կազմելու. Ես ընդհանրապես երկու բառով ասեմ, եթե տեղի ունենա այն, ինչ որ մենք սպասում ենք, այսինքն հունիսի 20-ին ճիշտ ընտրություն կատարվի, մենք արդյունքի հայությունս բավականին լուրջ ֆինանսավորումներով, որը սկսելու է առաջինը նաերիտի վերականգնմամբ, եւ բոլոր այն ստահակները, օգտվելով Նիկոլի թողտվությունից, նաերիտի գաղտնի ինչ ասես բերեցի դեզի վերջի 3 տարին, դրանք թող պատրաստվեն պատժի, ուրեմ առաջինը նաերիտն է վերականգնելու եւ քիմիական հասնելիությունը, երկրորդը հրաշալի գործունեություն ենք ծավալել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, IT ոլորտում, եւ մենք ի վիճակի ենք Հայաստանը բերել բարձր եվրոպական մակարդակի իր մասնագետների շնորհիվ, այդու մասնագետների շնորհիվ օգնությամբ, եւ հայտեր արտադրություններ, չեմ հիմա նշի, ունենք հոյակապ պատրաստված արտադրություններ, որը եվրոպացիներ գործընկերները չեն կարող Ռուսաստանում դնել, դիտեք սանկցիաների պատճառով, եւ Հայաստանի միջոցով են ստանում, կտեղադրենք Հայաստանում, արդյունքը կվաճառվի Ռուսաստան եւ եվրասիական շուկա, այնուհետև հիանալի ռազմամարտության ենք տիրապետում, շատ մասնագետներ Հայաստանում գիտեն խոսքը ինչի մասին է, նույնպես հենց դա քննարկի, սակայն խնդրում եմ հավատացեք, որ մենք ի վիճակի ենք 4-ի ոլորտներով կատարել անհավատալի քրիչ, ես սա ասկեցես ասել եմ, երբ անգամ ես կրկնում եմ, ճիշտ ընդրության դեպքում Հայաստանը կդառնա ժամանակակից բարձր հայտեր տեխնոլոգիաների պոլիգոն, այսինքն Հայաստանը ունենա մի ապագա, որը 2-3 տարվա մեջ բոլորդ կտեսնեք և կզգաք և կգնահատեք, մաքսիմում 3 տարի վերածնել մեր արդյունաբերությունը, գիտությունը, ես իմ վրա եմ վերցնում նաև զբաղվել Հայաստանի մշակույթով, այդ ոլորտում մեծ ներդրումներ ունենք, նույնպես Հայաստանը մեծ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, սպասենք զարգացումների, տեսնենք ինչ է սպասվում, կա Աստված խուսափենք բախումներից, ինչը դուք այսպես զգուշացնում եք և ոչ միայն դուք, շատ շատերը, շնորհակալություն, շնորհակալ եմ, նույնպես, ցտեսություն, հաջողություն.